Պարոն գեներալ, հիմա ինչպես իրավիճակում ենք մենք գտնվում եւ արդյոք այսպիսի գործողությունները կարող են հանգեցնել պատերազմի, այսինքն Ադրբեջանը փորձում է հանգեցնել պատերազմի։ Ու իրավիճակի մասին բոլորս ենք տեղյակ, որ վերջին օրերս հաճախակի է դարձել Ադրբեջանի ոտնձգությունները։ Դա բնականաբար մենք բոլորս տեղյակ լինելով նաեւ հասկանում ենք Ադրբեջանի նկարտումները։ Բայց կա մի ասացվածք, որը դարերի պատմություն ունի եւ ունի մեծ իմաստնություն իր մեջ։ Նա, ով ձգտում է խաղաղության, ամեն վարկյան պետք է պատրաստ լինի պատերազմի։ Եվ բնականաբար այսօր մեր հայկական բանակը իր անցած հարուստ ճանապարհով ունի այնպիսի պատրաստականություն, որ մենք այս պահին հուզվելու, անհանգստանալու կարիքը չպետք է ունենանք, հատկապես վերջին ոտնձգությունների առումով մենք եւս մեկ անգամ համոզվեցինք, որ իրականում հայկական բանակը իր պատրաստականության աստիճանով գտնում է բարձր մակարդակի վրա, կազմակերպվածությամբ նույնպես, մարտունակությամբ նույնպես։ Այնպես որ նորից եմ կրկնում, նրանք, ովքեր ձգտում են խաղաղության, մշտապես պետք է պատրաստ լինեն պատերազմի, եւ մեր բանակը այսօր ամեն վարկյան պատրաստ է ոչ թե պատերազմի, այլ պատրաստ է իր հայրենիքը եւս մեկ անգամ պաշտպանելու, եւս մեկ անգամ ադրբեջանցիներին ցույց տալու, ապացուցելու, որ հայոց միտքը, զենքը անկործանելի է, եւ այն ճանապարհը, որ մեր տղամները անցել են, այդ հերոսացման ճանապարհը ունի իմաստ, բովանդակություն, եւ եթե անհրաժեշտություն լինի, կունենա նաեւ շարունակություն։ Պարոն գեներալ, եթե անհրաժեշտություն լինի, ինքներդ կկանգնեք բանակի կողքին, եւ առհասարակ ազատամարտիկները այսօր պատրաստ են մեր երիտասարդ տղաներին բանակում ծառայողներին, այսպես ասած, ուղղորդել մարտի դաշտում։ Ժողովրդի, մեր ժողովրդի գենետիկ հատկությունների մեջ կա մի անկործան հատկանիշ։ Վտանգի ժամանակ բոլորս միատեղվում ենք, դառնում ենք բռունցք եւ կարողանում ենք մեր ճանապարհը հարթել։ Դա դարերով ապացուցված է, այսօր նույնպես։ Իրողությունը այնպիսին է, որ բոլորս լսել ենք, ականատես ենք, որ բազմաթիվ ջոկատների հրամանատարներ հայտարարություններ են ներկայացրել, եւ այդ հայտարարությունները բովանդակությամբ նույնատիպ են, այսինքն բոլորը միակամ պատրաստ են այսօր, եթե անհրաժեշտություն լինի, եւս մեկ անգամ անցնելու այդ հերոսացման ճանապարհ։ Մենք նույնպես, ես Նժդե ջոկատի հրամանատարն եմ եղել, Աշխարազուրի հրամանատարը, մենք նույնպես հայտարարություն ենք ներկայացրել, տեղեկացրել, որ մենք եւս պատրաստ ենք, եթե անհրաժեշտություն լինի, մասնակցելու եւ մեր մարտական ընկերների հետ, ովքեր բնականաբար ունեն մեծ փորձ, անցնելու նույն հաղթանակի ճանապարհով։ Ինչի վրա է հույս դնում Ադրբեջանը, եթե, այսպես ասած, մղվում է դեպի պատերազմ եւ այստեղ ինչ խաղացողներ կան։ Այսինքն խաղացողներ, որոնք քիչ թե շատ երևում են եւ չեն երևում։ Կարևորագույն խաղացողները միշտ չեն երևում քաղաքականության մեջ։ Քաղաքականությունը այդպիսին է։ Իր երևույթով, բովանդակությամբ, նորից եմ կրկնում, մեծ խաղացողները երբևիցե չեն երևում։ Իսկ ինչ նպատակ կամ, այսպես ասած, հավակնություններ ունի Ադրբեջանը, մենք տեղյակ ենք։ Միակ ձգտում ինքը շատ լավ պատկերացնում է, որ կկրկնվի այն նույն տարիները, եւ ինքը եւս մեկ անգամ կհայտնվի դժվարի վիճակի մեջ։ Ինքը բնականաբար դրանում համոզված է, իսկ ինչ նկարտումներ ունի, մենք բոլորս գիտենք, դժվարացնել իրավիճակը, բանակցությունների ընթացքը այնպես անել, որպեսզի բանակցությունները չունենա խաղաղ հանգուցալուծում, եւ այդ իրավիճակով անընդհատ շիկացած պահել, որպեսզի հետագայում, եթե լինի հնարավորություն, եթե ինքը կկարողանա իր ուժերի վրա հույս ունենալով ինչ որ քայլերի դիմել, նոր այն ժամանակ կդիմի։ Իսկ այսօրվա փոքր այս
երևույթները սրանք հանգուցալուծման չեն կարող տանել։ Եվ հատկապես մենք բոլորս տեղյակ ենք, որ մեր իշխանությունների, մեր նախագահի մոտեցումներին մենք հստակ տեղյակ ենք, որ միակ ձգտումը մեր խաղաղ ճանապարհով հարցի լուծման հասնելն է։ Մենք երբևիցե պատերազմ չենք ցանկացել, այսօր էլ չենք ցանկանում, բայց եթե անհրաժեշտություն եղավ, բնականաբար մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է կանգնելու իր հայրենիքի պաշտպանության համար։ Իսկ դուք հիմա ինչպիսի իրավիճակ եք տեսնում, այսինքն բուն պատերազմական, նախապատերազմական, ինչպիսի իրավիճակ է հիմա։ Այսօրվա իրավիճակը գնահատելով կարելի է գալ մի եզրակացության, որ պատերազմ չի լինելու։ Հստակ։ Ես կրկնեմ իմ միտքը, իրար հաջորդող այս ոտնձգությունները մի նպատակ ունեն. Խեղաթյուրել բանակցությունների ընթացքը, ժամանակ շահել, հետագայում հնարավորության լինելու դեպքում հարցի լուծումը տանել պատերազմական ճանապարհով։ Բայց նորից եմ կրկնում, որ մեր բանակը օրեցօր հզորանում է, ևս մեկ անգամ նշում եմ վերջին օրերի սխրագործությունները մեր բանակի, այնպես որ հակառակորդին ուրիշ բան չի մնում, քան ջղաձգումները, անիմաստ ջղաձգումները, որը ի վնաս իրեն է։ Մենք գիտենք իրեն զոհերի թվականակի մասին, մենք ինչ որտեղ իրեն ընդունելով հակառակորդ, նաև ուզում ենք հասկացնել, որ այդ քայլերով, այդպիսի քայլերով հարցի լուծման չի կարելի հասնել։ Իսկ Ռուսաստանի Դաշնության պահվածքն ինչպես եք գնահատում և արդյոք հետագայում խաղապազորքերի անհրաժեշտություն կլինի և դա մեզ պետք է թե ոչ։ Ես չեմ կարող գնահատել, այսինքն կարող եմ, բայց դա իմ կարծիքն է, անձնական կարծիքը։ Նմանատիպ գնահատականներ իրավունք ունեն տալու քաղաքական գործիչները, ես քաղաքական գործիչ չեմ, բայց ես մի բան հստակ գիտեմ, որ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է և դրանից բխող բոլոր երևույթները բնականաբար, եթե անհրաժեշտություն լինի, կյանքի կկոչվեն։ Այսինքն հապկի միջամտություն նկատի ունեք, հետո խաղապազորքերի միջամտություն ինչ նկատի ունեք։ Ես ասեցի այն, ինչ մտածում եմ, ես ոչ մի բան նկատի չունեմ։ Մերոնք կրվում են հանուն հայրենիքի, Ադրբեջանի զինվորները ինչով են տարբերվում մեր զինվորներից և պատմությունը ինչ է ցույց տվել, այսպիսի մարդիկ ինչպիսի կեցվածք են դրսևորում, վախկոտ, չթերագնահատելով ամենևին հակառակորդին, բայց վախկոտ կերծված, չգիտեմ, փախուստի դիմողի կեցված, վարձկաններ ունեցողի կեցվածք։ Ընդհանրապես Ղարաբաղյան ազատամարտը ինքնին ունի հզոր բովանդակություն իր իմաստի մեջ, որը հետևյալն է. Մենք երբևիցե հող չենք գրավել, մենք ազատագրել ենք մեր հայրենիքի մի մասը։ Եվ ես չեմ կարծում, որ ադրբեջանցի զինվորը նույնպես բնականաբար տեղյակ է դրա մասին, ինչքան էլ ադրբեջանական մամուլը պրոպագանդեն և այլն տարբեր սխալ վիճակներ, մեկ է, այսպես թե այնպես բոլորը գիտեն, աշխարհը գիտի, որ դա հայկական հողեր են, դա Հայաստանի մեի մասն է կազմում։ Եվ մենք նորից ենք կրկնում Ղարաբաղյան ազատամարտում, ազատագրել ենք մեր հայրենիքի մի մասը։ Բնականաբար այս իմաստնությունը ոչ միայն մեզ համար է ճշմարտություն, այլ նաև ադրբեջանցիների համար, ադրբեջանցի զինվորների համար։ Եվ այստեղից կարելի է հետևություն անել, որ մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը և հետևություն իրենց համար ոտնձգություն են կատարում մեր հայրենիքի նկատմամբ։ Հոգեբանությունը պետք է լինի մեկը, ինքը հոգեբանորեն պետք է իրեն ճիշտ գնահատի և դադարեցնի այս անիմաս ոտնձգությունները, որովհետև ոտնձգություն կատարող զինվորը երբևիցե սխրանքների չի կարող հասնել, իսկ սեփական հայրենիքը, սեփական հող ու ջուրը պաշտպանող զինվորը մշտապես պատրաստ է իր կյանքի գնով հասնելու սխրագործության, որը մենք այս վերջին օրերին ականատես եղանք որին։ Եվ փառք մեր բանակին, փառք մեր զինվորին, որ իրականում ունենալով այդքան բարձր պատրաստականություն, մարտական իմացություն, կարողանում է և կարողանալու է հասնել հաղթանակներին։